Kristallayn, Hamovcur, Patmakan Ahpürits. Հինարությունների համար լիքը գործ բանապետ մասնագիտապետ այս մարդու համար գործ մեր հատեր մեխանիզատորի հատեր մեխանիզատորի լավ մնա այս քան գործ պարոն Քաշինյան գոնե տարին մի անգամ արի մհա ձեզի հույս իրենք ինչ անեն գախպեր ասեք գիտեք ինչ կանեմ Gidem, ձեր ժամանակ, ձեր ժամանակը չի ներում։ Շաբաթը մի անգամ կգամ, բայց Հաճելի աշխատ։ Հաճելի։ Մանավանդ որ sense գործը դուսկալի շուտ։ Առավելի է։ Ես ասեցի, մի ապել պետք է ասեցի։